Ձեզ Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կամաւոր զինուորականներու վերապատրաստման դասընթացք։ Արեւմտեան Հայաստանի Բիթլիս նահանգին մեջ անորոշ ժամանակ արգիլուած է փողոց դուրս ելել։ Քաղաքունիքի մեջ ռուս խաղաղապահներ կդեղագայվին։ Der Spiegel, Մերկելը առաջ կզարկացնի հայկական գրթական ռազմավարությունը։ Սամիր Ազամ, Ստամպուլի կոալիցիան եւ անոր ապականուեր խմբաւորումները կաշխատին թուրքական հավակնություններու հասնելու համար։ Պատմական Վանի ամրոցի պարիսպները ապականուեր են։ Արեւմտեան Հայաստանի Պաղեշ նահանգը բեմզայ իջտեմարանն է։ Հայ Աստուածամոր սրբապատկերի օրը Ուկրաինայի մեջ կնշվի արդեն 230-րդ անգամ։ 2021 թվականի հունիսի 21-ին Արեւմտեան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունեցավ Կամաւոր զինուորականներու վերապատրաստման դասընթացք, որը վարեց ռազմական գործի հմուտ մասնակետ Լևոն Միհլամյանը։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանը հանդես եկավ ելույթով և գոչ ուղեց կամավորներուն կանգնել Արեւմտեան Հայաստանի կողքին։ Արեւմտեան Հայաստանի նախագահ Մենակ Աբրահամյանը բարգևատրեց Լևոնին Արեւմտեան Հայաստանի շքանշանով։ Այնուհետև ներկայացուցան թերթաբաժանները, որոնք անոր մղեր են իրականացնելու այն վերապատրաստումներու շարքը, քանի որ կամավորները ֆիզիկապես, տակտիկապես, տեխնիկապես և հոգեբանորեն պատրաստ չեն։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետությունը նախաձեռնեց այս միջոցառումը բոլոր 4 խնդիրները դասընթացքներու միջոցով լուծելու և պատրաստի կամավորական ջոկատներ ունենալու համար։ Առաջին փուժողության դասընթացը իրականացուց Լևոն Մհլամյանը, հաշվի առնելով այն հանգամանքները, որ ըստ վիճակագրության ռազմաթաշտին մեջ վիրավոր զինվորները մեծ մասը կստանան այնպիսի վիրավորումներ, որոնք կհանգեցնեն արյունահոսության մինչև անգամ կյանքի կորուստի։ Այս դասընթացքին գեդեվի ֆիզիկական պատրաստության դասընթացքը, որում մարզումներով կսպաղվի նաև Արմենակ Աբրահամյանը, կամավորականներուն մարզելով հայկական հայ ճամփա մարտարվեստով և հատուկ գրաֆիկով։ Բռնազավթված Արեւմտեան Հայաստանի Բիթլիս նահանգի ու Հիզան շրջանի 19 բնակավայրի մեջ փողոց դուրս ելնելու արգելք սահմանվեր է սահմանապահպան պատճառը հնարավոր ռազմական գործողություններն են։ Փողոց դուրս ելնելը արգելքը ուժի մեջ մտած է 2021 թվականի հունիսի 21-ին ժամը 2:00-ին և կշարունակվի մինչև պատկան մարմիններու կողմի համապատասխան որոշման հրապարակմանը։ Քաղաքունիքի մարզի մեջ ռուս խաղաղապահներ կդեղագայվին, գործընթացները կընթանան և վերջնական որոշում կգայանա, դեղյակ կպահենք։ Այս մասին հունիսի 22-ին լրակրողներու հետ զրույցի ժամանակ ասավ ԳՇԲ Արտակ Թավետյանը։ Վերջնական որոշումը միայն մեր կողմի ցանկությունը չէ, բանակցություններ կընթանան կմասնակցի նաև մյուս կողմը ասավան։ Մենք մեր տարածքին մեջ Ադրբեջանին հարցնելու ոչինչ չունենք, բայց բանակցությունները կընթանան ռուսական կողմի հետ, որովհետև հարցեր կան և մեր նպատակը առանց փախումներու մեր տարածքի մեջ հայտնված ադրբեջանական ստորաբաժանումներու հերացումն է։ Քաղաքունիքի մարզի մեջ որոշ հավանական զիջումներու մասին հարցին Դավթյանը պատասխանեց, որևէ զիջում չի գա և ադրբեջանական զինյալ ուժերուն թույլ սպերելու հարցը, եթե չի կարգավորվի բանակցություններով, ապա կկարգավորվի համապատասխան փորձողություններով։ ԳՇԲ-ը նշեց, որ ադրբեջանական ստորաբաժանումներու ներկայացուցիչներու թիվը Հայաստանի Հանրապետության տարածքին չէ փոխված, միջադեպեր այս պահին չկան։ Der Spiegel-ը գրած է, թե Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը գզարկացնե հայկական գրթական ռազմավարությունը որպես մոդել գերմանացի դպրոցականներու համար։ Հունիսի 17-ին Անգելա Մերկելը վիրտուալ շրջայց կատարած էր 2020 թվականին փածված Թումո Բերլին Գետրոնը։ Der Spiegel-ը նշած է, որ կանցլերը հանդես եկած է Գերմանիայի ողջ տարածքին երեխաներու և երիտասարդներու համար տեղեկատվական տեխնոլոգիական ուսուցման կենտրոններու ստեղծելու օգտին, և այդ նպատակով համակորդակցելու գոչ ուղղած է Գերմանիայի դաշնային կառավարությանը, դաշնային երկիրներուն, քաղաքապետարաններուն և այլ հովանավորներուն։ Գրթության նախարար Անյա Գարլիչենգը ասաց է, որ այդ հաստատությունները պետք է սարտոստայինի նման դարածվին ամբողջ Գերմանիայի մեջ և աշխատին մինդ կլաստերներու մեջ։ Անգելա Մերկելը Երևանի Թումո Գետրոնի հետ ծանոթացած է 2018 թվականին։ Սուրիական ընդդիմության առաջնորդ Սամիր Ազամը հայտարարած է, որ սուրիական շրջանները գրավելու Ստամբուլի կոալիցիայի գոչ առաջին անգամը չէ և անոնց քաղաքապարախոսության հիմքն է։ Ստամբուլի կոալիցիան և անոր ահաբեկչական խմբավորումները կկորձեն Սուրիայի, Լիբիայի, Ադրբեջանի և Իրաքյան Քուրդստանի մեջ թուրքական հավակնություններուն հասնելու համար ասավան, նշելով ան, որ այդ վարձկանները դեղ ունին ապակա Սուրիայի մեջ։ Ստամբուլի մեջ տեղակայված սուրիական կոալիցիան կշարունակե գումար վաստակել և աշխատի Թուրքիայի համար, այդ նպատակով ստեղծելով նոր բադրվակներ և գրավելով սուրիական շատ շրջաններ։ Մի քանի օր առաջ Աֆրինի մեջ քաղաքացիական անձերու ռմբակոծութենեն յետք, այսպես կոչված կոալիցիայի ղեկավար Նասրել Հարիրին գոչ ուղեց թուրքական պետությանը գրավել սուրիական նոր շրջաններ։ Ազամը նշած է, որ իշխողարտարություն և զարգացում գուսակցության կառավարությունը և անոնց առաջնորդ Ռեջեփ Էրդողանը միշտ սուրիական հողերու օկուպացման հերու բադրվակներ հորինած են։
Արեւմտեան Հայաստանի Վանի ամրոցի դարբեր հատվածներ ներգով քիրեր քրելու միջատեպերը, որոնք նախկին ժամանակ եղած են ու թեր կշարունակվին։ Վերոնշյալ քրարումները ապականած են պատմական ամրոցի դեսքը եւ ստեղծելով դքեր դեսարան։ Ամրոցի բադերուն եւ դարբեր մասերը քրված քրությունները ոտնահարած են մեր մշակութային ժառանգությունը, որը Վանի կարևորագույն պատմական եւ տուրիստական արժեքներն է եւ ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժամանակավոր ժառանգության ցուցակին։ Ամրոցի եղերը բազմաթիվ քաղաքագործություններու փնորան եւ ուրարդական թակավորության մայրաքաղաք։ Այցելուները հայտարարած են, որ ամրոցը պետք չէ ցկել փախտիկը մաձուկին, պետք է միջոցներ ձեռնարկել կանխելու այդ տկեղ երևույթը։ Ամրոցը, որը երկար ժամանակ ուրարդական պետության մայրաքաղաքներ դուշպանունով գառուցվել է ուրարդական թակավոր Սարդուրի առաջին 848-825 թվականներուն։ Արեւմտեան Հայաստանի Պաղեշ նահանգին մեջը սպիտակ ոսկե անվամբ բեմզաքարի հանքը կբարունակե երկրի բաշարներու 70%-ը։ Բեմզահանքակարը, որպես հումք, կօգտագործվի շատ ոլորտներու մեջ, հատկապես պաշտպանության, շինարարության, գյուղատնտեսության, տեքստիլի եւ քիմիայի ոլորտներուն։ Արեւմտեան Հայաստանի մեջ բեմզան շինարարության ոլորտին հիմնականը կօգտագործվի որպես չերմամեկուսիչ նյութ։ Այն Պաղեշեն ներգրված է երկրի տարբեր շրջաններ։ Միայն Իտալիայի մեջ, Հունաստանի եւ Արեւմտեան Հայաստանի մեջ հանդիպող բեմզան մուս երկու երկիներուն մեջ սպասարկման եզրին է։ Ուկրաինայի մեջ երկրի սահմանադրության օրվա նախորդին հունիսի 27-ին 230-րդ անգամ կնշվի հայ Աստուածամոր սրբապատկերի օրը, ինչպես հաղորդել Արմենպրեսը՝ վկայակոչելով analitica.ua.net-ը։ Այս մասին հայտնած է գրոնակետ փիլիսոփայական գիտություններու տեխնազու Ռուսլան Խալիգովը։ Այս տարի Ուկրաինայի սահմանադրության 30-ամյակն է, բայց ուկրաինական պետականության պատմությունը ավելի հին է։ Հայ Աստուածամոր սրբապատկերի օրը կնշվի արդեն 230-րդ անգամ, բայց թե սրբապատկերի, թե Ուկրաինայի մեջ հայկական համայնքի պատմությունը շատ ավելի հին է։ Այս բարեկամության համայնքներու միջև փոխօգնության եւ միմյանց սրբավայրերու նկատմամբ փոխադարձ հարկանքի պատմություն է։ Հայ-ուկրաինացի եւ այլ ժողովուրդներու ներկայացուցիչներու այսօր համատեղ աշխատին ընդհանուր մշակութային ժառանգության բահբանման ուղղությամբ, ասաց Խալիգովը։ Հայտնի է, որ հայ Աստվածամոր սրբապատկերը պատվեր են Գամենենց Պոտոլսկի քաղաքի բոլոր երեք քրիստոնեական ծիսակատարության հավատացյալները՝ հայեր, ուկրաինացիներ եւ լեհեր։ 2011-ին ուկրաինացի գիտնականներ առաջարկել են հունիսի 27-ը հրճագել հայ-ուկրաինական բարեկամության օր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հակոբ Խալաթյանի կատարողությամբ «Քանի որ ջանի մեզ ստեղծագործությունը»։ Քանի որ ջանի Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հերոստատեսության բաշխոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։